Սիրելիներս, տեսնում եք սև քիմիոնի յուղ եւ այն էլ իր նստվածքով։ Տեսեք, առանձնացել է սա դեղին, իսկ սա մուգ սև գույնի։ Նախապես, որպեսզի սև քիմիոնը օգտագործենք, նախապես խառնում ենք եւ օգտագործում 1 թեյի գդալ։ Առավոտյան, կեսօրին եւ երեկոյան սոված վիճակով, որպեսզի լինենք առողջ եւ ամենակարևորը այն առողջարար է նաեւ նրանով, որ միակ յուղն է, միակ յուղը, որ հենց ուղիղ կապ ունի ուռուցքային բջիջների վրա բջջային մակարդակով թույլ չի տալիս պրոֆիլակտիկայի նպատակով, որ օրգանիզմը շատանա ուռուցքային բջիջները։ Իհարկե այն մարդը, որը ուռուցքային բջիջ ունի, որը արդեն ուռուցքային հիվանդություն ունի եւ նույնիսկ անգամ օպերատիվ միջամտության, խորհուրդ կտամ նույնպես օգտագործել դա արդեն պրոֆիլակտիկայի համար, որպեսզի օրգանիզմը լավ լինի, ստամոքսային տրակտը լավ լինի, բայց որ ասես արդեն ուռուցքը բուժող, դա անհնարին է։ Յուրաքանչյուր հիվանդություն նախապես պետք է այն թույլ չտանք հիվանդությունը առաջանալուց հետո իհարկե սիրելիներս դիմեք բժշկի եւ անպայման դեղորայքային բուժում։ Այն շատ վաղուց, մի 2-3 տարի առաջ բերվում էր իհարկե արտասահմանից, արտերկրից, բայց հիմա արդեն բավականին կարողացել է առևտուրը զարգանալ, լավանալ, բերում են ուղղակի սերմերը, սև քիմիոնի սերմերը բերում են արտասահմանից եւ այստեղ քամում։ Մեր Աննան նույնպես իհարկե իմ խնդրանքով բերեց, որպեսզի ձեր համար անպայման մաքուր անարատ եւ ամենակարևորը թարմ յուղ ունենանք, սիրելի ժողովուրդ, յուրաքանչյուր սնունդ, յուրաքանչյուր յուղ, որ օգտագործում ենք, այն շատ ավելի օգտակար է եւ առողջարար եւ լավ է անդրադառնում օրգանիզմի վրա, երբ այն թարմ է, նոր է։ Ինչպես, օրինակ, տեսեք, խնձորը, մենք խնձորը, եթե այսպես ծառից քաղածն է շատ համեղ ու սիրուն, ասեք խնդրեմ, թե եթե պահում ենք մինչև գարուն նորեն ժամանակ ուտում, կարող է սրա համը, կամ երբ դնում ենք սառնարան, կարող է դրա համը չտարբերվել սառնարանի դրած խնձորից։ Իհարկե տարբերվում է, այնպես էլ մեր յուղը, թարմ յուղը շատ ավելի առավելագույնն է ազդում, նյութափոխանակությունը կարգավորում, նիհարեցնում է, հատկապես խոլեստերինն է իջեցնում, սրտի անոթային վիճակն է կարգավորում, անոթները դարձնում է էլաստիկ եւ սրտի աշխատանքը կարգավորում եւ ամենակարևորը ձեզ ասեմ, շաքարի տոկոսը արյան մեջ իջեցնում է։ Սիրելի իմ ժողովուրդ, օգտագործեք սև քիմիոն ձեր սննդակարգում, ոչ թե անընդհատ միայն սև քիմիոն, ոչ, սննդակարգը փոխեք, այս շաբաթ կամ այս 15 օրը որևիցե յուղ, հետո փոխեք որևիցե մի այլ յուղով, փոխեք արևածաղկի, փոխեք դդմի կորիզի, տարբեր, յուրաքանչյուր յուղ ինքը շատ առողջարար է, չէ որ այն բնական է, չէ որ այն ձեր աչքի առջև է քամված, անպայման ձեր աչքի առաջ քամված յուղ, որովհետև ես անձամբ ինչքան էլ իմ հարազատը լինի, ինչքան էլ իմ բարեկամը, միևնույն է, ես անպայման գալիս եմ, նստում եմ, քամում է իմ աչքի առաջ, օգտվում եմ իր այգու բերքու բարիքից, օգտվում եմ իր սուրճից, հետո վերցնում եմ իմ յուղը ու գնում եմ օգտագործելու։ Առողջության գրավականներից մեկը նաև սա է։ Իհարկե առողջությանը նպաստում է շատ հատկանիշներ ասեմ, ճիշտ ապրելակերպ ասեմ, որովհետև եւ այնտեղ ներվային համակարգը պետք է նորմալ լինի, եւ քունը, եւ պետք է ֆիզկուլտ լինի, եւ սննդակարգը, եւ ամենակարևորը իմ շատ սիրելի ժողովուրդ, ճիշտ ապրելու համար պետք է բարի հոգի ունենալ,
լավ հոգի ունենաք, ձեր սրտում մեծ սեր ունենաք, որպեսզի կարողանաք բաժանել աշխարհով մեկ եւ յուրաքանչյուրից ստանալ կրկնապատիկն ու հազարապատիկը, ինչպես ես սիրում եմ ձեզ